Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարեցի սարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Տաղավարում հյուրընկալել են պայծառատես Նարինե Մկրտումյանին։ Բարեցի Նարինե։ Բարեցի։ Շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Վերջի ժամանակները կարծես թե մի փոքր ուշուշ ենք հանդիպում, բայց ասելիք, խոսելիք շատ կա։ Նարինե, բնականաբար այսօր մի փոքր անդրադառնանք, թե ինչ է կատարվում Արցախում մեր ժողովրդի հետ, որտեղ այդ ամենը նաև անդրադառնում է մարդկանց առողջության վրա, հոգեկան աշխարհի վրա, եւ այստեղից էլ ելնելով նրանք նորից դիմում են ձեզ որոշակի օգնություն, աջակցություն ստանալու նպատակով։ Ինչպես վերացնել այս լարվածությունը, միմյանց նկատմամբ չարությունը եւ ատելությունը, ինչ անել Արցախի ժողովրդին, ինչ որ ձեւով օգնելու համար։ 5 ամիս առաջ եմ նախորոք տեսել, որ Արցախի վիճակը շատ վատ է լինելու, ու ասել եմ, որ լավ բան չեմ տեսնում, տեսնում եմ լրիվ վատ վիճակ, պետք է օգնել, հասնել, այլ պետություններն էլ պետք է օգնեն, մենք էլ պետք է կողքից օգնենք։ Չեմ ասել, որ լավ եմ տեսնում, կամ չեմ ասել, այս ամեն ինչ լավ կլինի, միանգամից ասել եմ, այն ինչ տեսել եմ, ուղղակի պետք էր նախորոք քայլեր անեինք, մեկ էլ իմ ուժերի մեջ ինչ կա, կոնկրետ ինձնից ինչ կախված է, ես իմ անելիք անում եմ, որ դեպի լավը գնա, բայց ամեն դեպքում ինձ թվում է պետքա օգնություն լինի Արցախի ժողովրդին, այլ պետություններն էլ պետք է օգնեն։ Մենք մեր ուժերով չենք կարող։ Չէ, մենք էլ պետք է մեր ուժերով օգնենք, ինքներս մեզ զինվենք, հասկանանք, որ մենք պետք է մեր համար անենք, հետո նոր արդեն ուրիշ պետություններին դիմենք, դե քանի որ մենք դա չենք արել, գոնե ուրիշներից ենք սպասում, որ մեզ օգնեն։ Հիմա փաստորեն այն վիճակն է, որ մարդկանց մոտ էլ կարծես թե անտարբերություն լինի։ Ոմանք ակցիաների մեջ մասնակցում են, նույնիսկ կերակրոմայրերը դուրս եկան, կարճատև հացադուլ հայտարարեցին։ Ոմանք ընդհանրապես իրավիճակի հետ կապված, նույնիսկ մարդիկ կան, որ տեղյակ չեն, ինչ է կատարվում, ինչ անել, որպեսզի բոլորը սկսեն այդ հոգսով ապրել, միասնական դառնանք, որպեսզի կարողանանք հաղթահարել այս դժվարությունները։ Իսկ թոմա հացադուլը հաստատ չի օգնի, քանի որ առանց հետ ունենք կորուստներ, առանց հետ էլ վատ վիճակում ենք, հիմա էլ այդ սովն էլ մի կողմից, մենակ իրանց կարան վնասեն։ Իսկ թոմա պետք է ավելի առողջ դատել, ավելի լինել ոտերի վրա ամուր կանգնած, որպեսզի կարողանան ինչ-որ մի հարցի լուծում տան։ Այս պահը հացադուլը ավելի անօգնական վիճակ կսարքի դիմացին, առանց հետ անօգնական են, ու եթե մարդ թուլանա, ինքը հաստատ թուլացած վիճակում չի կարա ոչ մի բան անի, պետք է ուժեղ լինի, որ դիմադրի ու կարողանա իր հարցերին լուծում տա։ Այսինքն մեզ հիմա թուլանալ պետք չէ։ Չէ, չէ, մեզ հիմա պետք չի։ Պետք չի, մեզ ընդհակառակ ավելի ուժեղը պետք լինի։ Հացադուլ հայտարարելով ավելի շուտ թշնամուն ես դու ուրախ, ասում թուլացած վիճակում ինչ կարաս դու անես, ոչ մի բան չես կարա անես, պետք է ամուր լինես, ուժեղ լինես, գոնե սնվես, որովհետեւ վրա առողջ չես ու գլուխդ մի կողմից աշխատի, ինչ քայլեր պետք է ձեռնարկվի։ Նանեսք, ինչպես եք դուք օգնում արդյոք։ Ես օգնում եմ։ Զանգեր կան իմ վրա, հա, զանգեր կան, միջև հիմա էլ այդ 44 օրյա պատերազմի այդ, որ չկան, օգնում եմ, գնում եմ, ես եմ հաստում իրանց, իրանք են դիմում ինձ, ինչով կարողանում եմ, ես իմ կողմից օգնություն տալիս եմ, թե տեսիլքով, թե տեսնում եմ, թե հասկանում եմ, թե այդ գնում եմ, միջև հիմա այդ օգնությունն կա իմ կողմից, ես անում եմ։ Նարինե, իսկ ինչը ավելացել ձեզ մոտ այս ժամանակահատվածում, ովքեր են ավելի շատ սկսել դիմելը, որտեղ այս իրավիճակը մարդկանց հոգեկան աշխարհի վրա ազդում է, եւ գնալով կարծես թե հուսալքությունը, փորձում ենք ինչ-որ ձեւ մարդկանց պահել այնպես, որ ամեն ինչը դեռ ավարտված չէ, պետք է պայքարենք, մի խոսքով ժողովրդի վիճակը բավականին ծանր է։ Թե այստեղ, նույնը կարելի այստեղ է համար ասել, որտեղ այստեղ էլ Երևանի կենտրոնում արցախցիներն են ակցիաներ կազմակերպում, այսինքն մարդիկ, որ չեն կարողանում միանալ իրենց ընտանիքներին, չեն կարողանում գնալ իրենց ծննդավայրը, այնպես չի, որ Արցախում շրջափակում է, ճգնաժամ է եւ այնտեղ ամեն ինչը ավարտված։ Մեզ մոտ էլ է այդ վիճակը, որտեղ ոչ բոլորն են անտարբեր, բայց մեծ ամասնությունը անտարբեր է։ Ամեն դեպքում ես իրանց ուժ եմ ցանկանում, համբերություն, ու լինեն իրանց ոտերի վրա ամուր, ես իմ կողմից
Աստծուն խնդրում եմ ամեն ինչ դեպի դրականը լինի։ Մի քանի ամիս առաջ էլ ես ասել եմ եթերով, որ լավ բան չեմ տեսնում, լրիվ դեղ վատ վիճակ եմ տեսնում։ Նաև ասել եմ, որ առաջել են գալու, առաջել են եկել, ներկա պահը իսկ մենք պիտի խամախմբվենք, իրար օգնենք, ու ինչով կարողանանք զինվենք, մեզ մենակ զինվել է պետք, մանավանդ, որ վտանգի տակ ենք գտնվում։ Այդ վտանգը դուք հիմա էլ եք տեսնում։ Հա, ես հիմա էլ եմ վտանգը տեսնում։ Նայն է, անցած անգամ մեր հաղորդումներից մեկի, մեր հաղորդումներից հետո ես զանգեր ունեցա և մարդիկ խնդրում են, որպեսզի բացատրեք, օրինակ հիվանդությունները ինչ ձևով եք դուք տեսնում, ինչ պատկերներով եք տեսնում, որտեղ բոլորին էլ հետաքրքիր է այդ տեսիլք ասածը, մի քիչ կարողանանք ենթադրենք քաղցկեղի դեպքում, ինչ եք տեսնում և ինչպես եք զգում, որ… Չեմ, ինչ տիեզերքից բացվում է, նախորոք տեսնում եմ, որտեղ է գտնվում և ասում եմ տոչկան որտեղ է։ Ասինքը պատկեր եք տեսնում, ինչպիսի պատկեր։ Մանրամասը բացվում է իմ մոտ, բայց բացի հիվանդություններից էլ ես տեսնում եմ նաև անաջողությունները, ես ոչ թե… Ինչ պատկերներով եք տեսնում, մարդկանց հետաքրքիր է, պատկերը պարզ տեսնում եմ։ Ինչ, օրինակ ինչ պատկեր։ Բացվում է, ասենք ողնաշարից եթե կա խնդիր, ձգում է մարմնին, գալիս է ասում է իմ… Այսինքն բաց է, բաց այդ մարմնի հատվածը դուք տեսնում եք։ Չէ, կարող է հաճախորդը ասի ողնաշարը սա, բայց ես հո տեսնում եմ, որ վզից է բռնում, տալիս ողնաշարին ու տոչկան կոնկրետ տեսնում եմ։ Այսինքն նկարների ձևով եք տեսնում։ Հա, իմ մոտ բացվում է, հիվանդությունը բացվում է, անաջողությունն էլ, ասենք տեսել եմ Արցախը մի քանի ամսից հետո վատ վիճակա չէ լինում, ես նախորոք եթերով ասում եմ, բայց կարելի է քայլեր ձեռնարկվի, որ այդ վիճակը չի լինի, հիմա մարդ ա եղել, ասել եմ, ես տեսնում եմ վթար չգնակ, ինքը չի լսեց, գնաց, զանգեց, ասեց վթարը եղավ, այսինքն մարդուց էլ ա կախված, որ չպիտի գնա, ես ասում եմ, որ տեսնում եմ, բայց արդեն քայլը իրանք պիտի անեն, որ դա չի լինի, մաքրումներ անում եմ, կարող ա մաքրեմ, ճակատագրի վրա աշխատեմ, բայց այդ տվյալ մարդն էլ չպիտի անի այն, ինչը բացվում ա, ինքը եթե չի լսեց գնաց, իր այդ այդ վատ դեպքը լինում այս, ինչքան էլ փորձեմ կանխեմ, եթե տվյալ մարդին ասում եմ նախորոք, չի լսում գնում արդեն… Իսկ լինում են դեպքեր, երբ որ գնում են գոհ, այսինքն բավարարված է լինում, բայց հետո որոշ ժամանակ հետո զանգահարում են կամ բողոքում են… Որոշ ժամանակ ես այն գլխից ասում եմ, որ այցը այսքանա, աշխատանքի գումարը ուրիշ է, էներգիա ծախսում և աշխատանքի կատարում, եթե չի լինում, ամեն դեպքում ուստուպ կայեմ գնում, իրանց գումարի համապատասխան աշխատանքը կատարում եմ, մարդ կա գողջի, ասում Աստծո շնորհ, բայց չէ որ աշխատանք է, Աստծո շնորհ ճիշտ է, բացվում է, էներգիա եմ ծախսում, ես իմ աշխատանքը կատարում եմ, աշխատում եմ շաբաթներով, քո վրա, եթե աշխատանքը վերցնում եմ ու արդեն ստեղ սկսում է ասենք լեզվախնդիր առաջանում, բախի է գումարով, բայց քանի որ դա աշխատանք է ու… Ես էներգիա եմ կորցնում մյուս կողմից, աշխատանքի մեջ եմ մտնում երկրորդ կողմից ու չես կարա, աշխատանք կատարես ուղղակի հենց նեց։ Հիմա այցելուներ ունենում եք։ Հա, այցելություններ կա, տարբեր երկրներից էլ զանգում են, տարբեր երկրների հետ կոնտակտ եմ կապնում։ Նույն հեռախոսահամարներ։ Այս պահը հասցե չեմ տալիս, բայց ես ինքս եմ օնլայն եմ աշխատում, ես ինքս եմ մոտենում։ Իսկ հեռախոսահամարը որն է։ Նույն հեռախոսահամարն է, 094-99-47-98 համարն է։ Նույն հեռախոսահամար, իսկ ինչու եք այցեր չեք անում։ Համապատասխան վայրը, չէ, ուզում եմ համապատասխան վայրում լինի, քանի որ բողոքներ կան շենքի հետ, տարածքի հավաքվում են, հա, հավաքվում են, հետո շուխուր է լինում, քանակը շատ մեծ է լինում մարդկանց ու սկսում է արդեն խոսակցությունները, որ լույսը չբացված գալիս են մեր դռներն են ծեծում, այդ հարցին լուծում տվեք, դրա համար կոնկրետ ես պահը ես ինքս եմ մոտենում կամ ինքս եմ ես գնում այցելուների բնակարանները, միջև արդեն հարմար տոչկա կլինի և կսկսեմ հավաքել։ Նարի, մեր հաղորդումներից մեկի ժամանակ մենք, այսինքն դուք ասացիք, որ եթե ինչ-որ մեկը ձեզ տարածքի հետ կապված աջակցի, դուք կմտնեք օրինական դաշտ և կփորձեք ինչ-որ ձևով աշխատել, եղան առաջարկություններ, թե մնացան։ Չէ, եղել են, տարբեր տեղերից եղել են, բայց ասել եմ, չէ, ինքս իմը կլինի։ Չեք ուզում ոչ մեկից կախման մեջ լինեք։ Չէ, ոչ մեկից կախման մեջ չեմ ուզում լինեմ։ Ինչն է պատճառը, չեք վստահում, թե մարդիկ արդեն դա որպես բիզնես են նայում և ինչ-որ տեղ։ Չէ, ուղղակի ուզում եմ իմս լինել, ես չեմ ուզում ոչ մեկից կանխում ունենամ։ Իսկ ձերը, դուք ինքները ձեր միջոցներով հնարավորություն ունեք ստեղծելու։ Հա, ունեմ, ես կստեղծեմ անպայման։
Մեր հաղորդումներից մեկի ժամանակ դուք ասացիք, որ բժիշկների հետ եք այս հարցերի շուրջ զրուցում, եւ նույնիսկ եղել են բժիշկներ, որ եղել են ձեզ մոտ եւ դուք կարողացել եք իրենց օգնել։ Հա, ես մի անգամից ասել եմ, որ քո դոշի մեջ ես տեսնում եմ խնդիր ու մեծ խնդիր, այն ինքը գնաց ռենտգեն առավ, տեսավ, չնայած ինքն էլ էր կասկածում, բայց ես պրամոյ ասացի, որ տեղա։ Որպես ցելիցիստվան բուժիչ հատկություններա։ Հիմնականը ունեմ սուրբ հատկություններ, բուժիչ հատկություններ, որը մարդու հետ խոսելու ժամանակ իր անհաջողությունը, մեկ էր իր հիվանդությունները 30-40% ձգում եմ, հանում եմ, բայց հիմնականը, եթե 2 ամսվա մեջ այդ մարդը պետքա դժվարության մեջ ընկնի, շատ վատ իրավիճակ ստեղծվի ծայրա հեղ, ես իմ մոտ մանրամասը բացումա իրան ասում եմ, բայց հիմնականը այդ, քանի որ կա այդ բուժիչ հատկությունները, ես ձգում եմ, հանում եմ, մանրամասնորեն հիվանդությունները բացվում, մանրամասնորեն ճակատագիրն է բացվում, կարողանում եմ ճակատագիր ասելով ինչ եք հասկանում, օրինակ ինչ պատկերներ են, դրանք վարգույներ են, թե մութ է, ինչ է, ինչպես է կարողանում հասկանալ, որ ում մոտ ինչն է։ Դա ասեն գալիս են զույգերի ամուսնացած, ասում են ամուսինս կամ կինս, արդեն իրանց այդ բարի վրա ես տեսնում եմ, որ դեղ երկար չի տևելու, քանի որ այդ տակությունը, այդ ջերմությունը, այդ ընտանիքի պատը չկա, ամուսինը լրիվ տարված է ուրիշով, ու ասում եմ, որ չնայած դու ասեցիր ամուսին, բայց այն տակությունը չեմ տեսնում, բայց չի ընտանիքա, որոշ ժամանակ անց գալիս է, ասում է, բասաղ բացվեց, իմ հետ այն չէր, իրանց այդ բարի վրա էլ իմ մոտ մանրամասը բացվում, այնտեղ կրեպքի սայուզա, թե ինքան որ կամ հաշվարկված է, կամ քիչ է տևելու, ու տենց էլ լինում է, էլի բացվում է մանրամասնորեն, բայց հիմնականը վատ դեպքերը, որ պետքա ավտովթար լինի, կամ ինչ որ կապված լինի դատական խնդիրների հետ կամ դժվարություններ հիվանդանոց, որտեղ արդեն ծայրահեղ դեպքա, ապարատուրների տակ են շունչում, իմ մոտ մի անգամից բացվում է, ես ասում եմ, որ քո հետ սենց բանա լինելու, պետքա դեմդ առնվի։ Շատ լավ, նայն եմ և հարգելի հեռուստադիտողներ, դուրս գան կարճատև գովազդային դաթարի, որից հետո վերադառնանք տաղավար և շարունակենք մեր զրույցը, հետևեք, խնդրեմ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Ջրի խողովակի վթար է տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը, կեղտաջրերը և հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապ օգնություն։ Բարև ձեզ, ես Մանվել եմ, Հակոբյան 44 վերապատերազմի մասնակից, ես առաջի կարգի հաշմանդամ եմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն և վերականգնողական բուժում, դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը, ու ես ունեմ ձեր կարիքը,
Ինձ հետագա 4 ամսով բուժման և մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո։ Խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։ Հայգելի հայրենակիցներն ու անտապանկրկին եթերում է և հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալներ են պայծառատես Նարինե Մկրտումյանին։ Նարինե, հիմա մի փոքր սկսենք հասկանալ, ինչ եք տեսնում, ինչ եք պատկերացնում, ինչպես է լինում այդ պատկերները, ինչպես է լինում զգացողությունը, այդ ամենը ինչպես է ձեր վրա ազդում, տեսեք, դուք ասում եք, դա աշխատանք է, ես չարչարվում եմ, տանջվում, այսինքն ինչ եք լինում, ուղղակի ես նստում եք հաճախորդ կա նկարը բերում, որը հայրը ծանր վիճակում է, չի կարում գա իմ մոտ, նկարը բերում են տալիս են ինձ, նկարը նայելով, որ ես տեսնում եմ, որտեղ է խնդիրը, կոնկրետ իմ մոտ համբացվում է խնդիրը, որտեղ է, ու այդ նույն ցավը ազգում եմ ես, ասենք կոկորդս նենց է ցավում ու սենց խազելով, ոնց որ ծակի, ոնց որ ասեղը դնեն ու ծակծկեն, ու ես հարցնում եմ, ես խիա կոկորդը իրա ես ձև, որ փոխանցվում է ինձ, ու ասում են դե որ չարվորակ ուրուց կա, ես ինձ ճիշտ ամաքրումներ եմ անում, կոդեր եմ դնում, որ բայց այդ ցավը այդ նույն րոպեին ես կարամ ազգամ, ասենք տվյալ մարդ են բերելի մոտ ոտերը զորով քաշտալով, խնդիրը նայում ես ոտնա, բայց ես մի անգամից ասեցի չէ, որ գլխի մասից, ասեցին ճիշտ է, Էրեբունի հիվանդանոցումն էլ ասեցին, որ տոչքան հենց գլխից է, տալիս է պարալիզացումը ոտերին, իմ մոտ մանրամասը բացվում է։ Նարինե, տեսեք, երբեմն այն մարդիկ հիմա և գուշակներն են ավելացել, և չակերտավոր պայծառատեսները հիմա կարող են նույնը ձեր մասին են ասում, ես չգիտեմ, երբեմն ասում են չունեն բժշկական համապատասխան կրթություն, ինչպես են կարողանում մարդկանց օգնել, այդ կրթությունը ձեզ պետք է, թե այն ինչ-որ բնավորել… Չէ, ինձ պետք չի, եթե տրված է վերևից, եթե բացվում է վերևից, ես հիվանդությունը տեսնում եմ, արդեն ասում եմ… Իսկ ինքներդ վստահ եք, որ ճիշտ եք գործում այդ ամենում։ Դե ես ինքանով եմ վստահ, որ հաճախորդին ասում եմ, հաճախորդը ասում է ճիշտ է, ես այդ կողմից բուժում էի, ասենք ինքը տեսնում է, որ ես դա տեսնում եմ, հիմա եթե ես ասեմ քո սիրտն, ես ասում եմ, որ սրտիցդ ընկել ես հիվանդանոց, մի քանի անգամ պարկել ես, վատեմ տեսնում, ասում են ճիշտ է, ժամանակ ա եղել, ապարատարներ էին միացրել, ես եթե ասես սիրտը թվատա, ինքը ասի չէ, բա սրտի պրոբլեմ չունի, այդ ժամանակ արդեն կարող է նաև սխալ է, բայց ասում ես դիմացինը ասում է, որ ճիշտ է, այդ խնդիրը ես ունեմ։ Ինչու եմ հարցում, վստահ եք, որովհետև եթե մի բան հանկարծ այնպես չլինի, կարող է նաև ձեզ պատասխանատվության ենթարկեն։ Հա, ես հասկանում եմ, բայց… Եղել են նման դեպքեր, կամ ինքներդ երբ որ հասկանում եք, որ դա վտանգավոր է, դադարեցնում եք, մարդկանց հետ եք ուղարկում, ինչպես եք կարողանում նաև ձեզ պաշտպանել։ Իրանք ինձ հարցնում են, դուք մեզ կբուժեք լրիվ, թե գնանք բժշկի, ես ասում եմ, ես իմ շնորի ձևով կարամ քեզ բուժեմ, եթե տեստում եմ տրվածա, որ դեմս բացում է, ես կարամ քեզ օգնեմ, բայց ամեն դեպքում գնա բժշկին, ինչ չի լինի, որ վաղը ասես, ես չեմ գնացել ու հիմնական պատճառը… Ամեն դեպքում ձեր միջամտությունը ոչ մի բանի չի խանգարում, եթե չլավացնի, հաստատ չի վատացնի վիճակը… Հա, չէ, չէ, ես հաստատ ուղատեստում եմ տոչկաները, որտեղ է խնդիրը, ես իմ հնարավորություն չափով եմ օգնում, տեսյուքի միջոցով ոնց բացում է, աստծո տված շնորհիվ, իսկ բժիշկը ամեն դեպքում ինքը իր աշխատանքն է կատարում։ Նարինե, իսկ կան մարդիկ, որոնք կարող են ձեր աշխատանքը վերահսկել, վերահաստատել, որ դուք այդ ամենը ճիշտ եք անում, դուք շփվում եք ձեր նման մարդկանց հետ։ Ես ասեմ, ճիշտ ասած, ինձ զանգում են իմ նման մարդիկ, առաջարկություններ են անում, ես… Հայաստանից թե դրսից զանգերի հիմնական։ Չէ, դրսից ես կգնամ անպայման, դրսից ինձ կանչում են, որ դեռ… Հա, Ռուսաստանից կանչում են ինձ, Ռուսաստանից կանչում են, որպես ցելիցեր, դուշևն է, դուխովն է, հոգիների հետ եմ, նաև հոգևոր եմ աշխատում, ու դրա հետ էլ ցելիցելը արդեն ինքը պատրաստ դուշևն է, դուշա արդեն ինքը պատրաստ հոգեբան է, որը կարողանում է մարդու սիրտը ապաքինի, այդ էլ է կարողանում, իսկ դղից կանչում են, քանի որ Ռուսաստան ցելիցելները շատ են, և դեղ դա ծանոթ երևույթ է, գիտեմ, որ հոգիների հետ էս աշխատանք կատարում, Հայաստանում մի քիչ դա տենց այդքան էլ ընդունված չի, ես անպայման գնում եմ։ Իսկ Հայաստանում, որ կանչում են կամ ասում են, չի կարա, աստծո շնորը սովորովի լինի, միգուցե սովորում էլ են, բայց այն, որ վերևից քեզ տված է իծն է, դա ոնց կարող ասենք, դու սովորես։ Իսկ կա մարդիկ, որոնց հետ շփվում եք, թեկուզ փորձի փոխանակում եք անում, կամ ինչ-որ զրույցներ եք անում այս ամենի հետ կապված, կան այդպիսի մարդիկ։ Եթե 6-րդ զգայարանը գնացի, որ մտնեմ, այդ ժամանակ ինձ վերցրեցին, բայց նենց հաստացիր, որ արդեն 21 թվին գնացի, ես 2021 թվին գնացի, պրոդյուսերը իսկ տեսավ, որ արդեն վերցնի, այդ վերջի օրերն էր, որ արդեն փակվում էր։ Թե չէ դուք համաձայն եք այդ մեծ խմբի մեջ մտնել և աշխատել։
խմբի մեջ ինձ թվում է ես, քանի որ իմս ԻՑՆ-ը է բացվում։ Հա, երբեմն դուք մեկդ մյուսը խանգարում եք։ ԻՑՆ-ը բացվում է, ասենք, չես կարա պրոդյուսերի ասացները կատարես, քանի որ ինձ որ ես որ գնացի 6-րդ զգայարան, ինձ պրոդյուսերը ասեց, դեստեղ պետքա բոլորը, ես էլ պետքա կողքից ասեմ, ոնց ինչ ասենք, նստել ա, վերկեն ա, ինչ ասես, դու չես կարա, կոնա այդ մոմենտը երկնքից ա բացվում։ Ես դա ես դեղ զարմացա, ասենք, ոնց կարող ա, դու դիմացինին լսես, ինքը քեզ ինչ ասի, քանի որ դա վերևից ա բացվում, ու դու դա տեսնում ես ու ասում ես, չեն կարա տենց շնորը, ինչ որ կողքից ասեն, այդ պահը դու ինչ անես, ոնց անես, ասենք, արհեստական դա չի լինի։ Դա ինքնն է ալինում։ Ես ուզում եմ մենք նոր հարցերի մասին խոսենք, որպեսզի չկրկնվենք մեր հաղորդման ժամանակ, ամեն անգամ մի նոր բան ասենք, որպեսզի ձեր մասին իմանան, լսեն եւ հասկանան։ Դրա համար ինչ որտեղ այս հարցադրումներից ոչ թե փորձում եմ ինչ որ ինձ համար հարցեր պարզել, այլ հերոստատիտողի համար, որ լսում է, հասկանա, ինչով եք դուք տարբերվում մյուսներից։ Ինձ որ գնացի 6-րդ զգայարան, ես ծնողիս հետ եմ գնացել, մի անգամից ինձ վերցրեցին ու ասացին, Իրանը իսկական ձևն է, սաղ տեսնում է։ Իսկ ով էր որոշում այդ չափորոշիչները, որ դուք համապատասխան եք այդ հաղորդմանը։ Հա, ինձ տալիս էին նկարները, ես սաղ տեսնում էի։ Ու որ արդեն ավտոբուսը եկել է մեր դրամ մոտ, որ ես պետք է գնայի, ինչքան գիտեմ ռայոն պիտի գնային, դե երեխուս հետ խնդիր եղավ, մեծի հետ, ու տենց չկարողացա ես գնամ։ Դրանից հետո արդեն վերջի օրերն էր ու փակվեց։ Դե դրանից հետո արդեն լրագրողները եկանից հրապարակեցին, ես մտել եմ Սասունցի Դավթի հրամանատարի տուն, այնտեղ մարդ կար կանգնած, որը մաներ գալիս իր աղբոր տողուն, ես ասեցի, ասեց իմեզ ինֆորմացիա են տալիս, որ ինքը գերի է, իր այդ սրտի վատությունից, որ ինքը վատ վիճակում էր, իր հոգին վատ էր, լարվածությունը ինձ ա տվել, ես եմ մոտեցել իրան, ու ասել եմ, ինչ-որ խնդիր կա, ասեց համենք ման են գալիս այդ տողուն, ասել եմ, իմ աշ չկա ման գալու, քանի որ ես հոգևորել եմ, հոգիների հետ պարզ մտնում եմ կոնտակտ, ասել եմ, ինքը դեմս կանգնած է, ինքը մահացած է, ինքը չկա։ Եվ տենց մի 15 օրից հետո իմացել եմ, որ մահացել է, իմ ասած ձևերով, որ ոնց է մահացել, ինչի վրա, ու եկան ինձ հրապարակեցին, ու տենց տարածվեցի, թե գազետներում, թե YouTube-ները ընկա։ Նարն ես եղել է, որ փողոցով քայլերից կամ ինչ-որ միջավայրում հայտնվելու ժամանակ ինքներդ մի բան նկատել եք եւ մոտեցել եք այդ մարդուն, թե այդպես չի լինում։ Ասենք ենթադրենք, փողոցով քայլերից մեր, հա, ես ապրում եմ կվարտալ, վերևից փոխանցվեց, որ գնա այս խանութին, ասա, որ խանութը գալու են թալանը, ճիշտ ասած չի ուզում գնայի, դե իրար հետ էլ տենց չունեն, գնա միջ ասեմ, հեսա գալու են խանութը թալանը, ուղղակի որ մի քանի անգամ կրկնվեց, արդեն ստիպված մոտենում ես եւ ասում ես, դե լուրջ չընդունեց, ոնց են գալու խանութը թալանեն, բայց ասել են թալանելու են, այդ ամուսնուին եկան ծեցեցին, գետնի վրա գցեցին, այդ ինչ կա, չկա, գումար բան հավաքեցին ու փախան։ Իսկ դրանից հետո չեք հանդիպել։ Դե դրանից հետո անընդհատ ասում էր, բա որտեղից գիտես, որտեղից գիտես, բայց ինչի, ոնց ես իմացել, դե ասել են վերևից է, էլի փոխանցել։ Մի կողմից էլ կարծես թե ներխուժում եք մարդկանց անձնական տարածքները, անկախ ձեր կամքից եւ մասնակից եք լինում այդ իրադարձություններին։ Երբեմն շնորհակալ են։ Հա դե որ հետևից էլ արդեն սկսեց շատ ման գալը, էլ տենց հասանելի չի եղալ, ես չեմ կարա այդ մարդին արդեն, ես ինքան որ վերևից է անընդհատ իմ մոտ բացվել, ես չուզեցի մոտենամ, չուզեցի, բայց ինքան բացեց, որ մոտեցա, ասեցի, տենց ինքը ականջի հետև գցավ, բայց եղավ։ Նարնե, տեսեք, ասում եք Արցախահայերին այս պահի դրությամբ իմ խոսքով եւ իմ ինչ որ աղոթքներով կարող եմ օգտակար։ Ուզում եմ ասել եմ պարզ, որ տեստում եմ, որ այդ դեղ վիճակը վատ է լինելու, ես մնացածների նման չեմ մտել, ասել եմ, լավ է լինելու, ես ամեն ինչ լավ է, տենց կան, չեմ մտնում են մի քիչ էլ սուտի բաներ եմ խոսում։ Լարվածությունը եւ դեռ վատ լինելու տարբերակը դեռ մնում է։ Մնում է, հա, աջակցություն ա մեզ պետք, մենք էլ պետք է զինվենք, ինչը չենք արել, պետք է առնենք, պետք է միշտ ուժեղ լինենք, մենք էլ մեզ համար պաշտպանություն ստեղծենք եւ ուրիշներին էլ, ասենք ուրիշ պետությունները, որ տեսնեն, որ մենք մեր մասին մտածում ենք, զինվում ենք, մեզ պաշտպանում ենք, իրանք հաստատ մեզ էլ կողքից կօգնեն, բայց որ մենք մեր հանդեպ անտարբեր լինենք, ով պիտի մեզ օգնի։ Ուզում էի առադառնալ նաև Արցախում երկու փոքրիկների մահվանը, այդ սովա մահ եղան, փաստորեն երեխաները, մայրը գնաց հաց հայթայթելու, երեխաները մեքենայում այդ ողբերգական դեպքը տեղ ունեցավ, հղիներն են շուտ երեխաներին ունենում, թերսնված հղիներ կան այնտեղ, երեխաները ծնվում են պրոբլեմներով։ Ուղղակի հիմա այնպիսի վիճակ կա, որ լավ կլինի ես պաղ երեխեք էլ դեռ
չունենան, քանի որ եթե չեն կարելու հղիությունը պահպանեն, պետք էլ չէ էլի դժվարություններ ստեղծեն իրանց համար։ Այսինքն պետք է ավելի սթափ մտածել, դեռ հələ չգիտենք այս վիճակը ինչքան կտևի։ Դենակ տվանեմ այն, որ ուտելի 28 չի մտնում դեղ, դժվարին իրա վիճակա, այդ պահը հղույությունը իս թվում ա, լավ կլինի մի քիչ կանգնեցնեն, մինչև արդեն մի լույս կբացվի, ամեն ինչ լավ կլինի, լայնության մեջ կարելի արդեն, դա էլ աստծո մեղքնա էլի, ոնց որ մի կողմից էլ էդ, որ իմանում ես, որ չես կարելու պահես, բայց գնում ես այդ քայլին, ու նորից վիժություն ա լինում։ Իսկ ինչու է մեզ տրված այդ դժվարությունները, դուք ինչպես եք դա բացատրում։ Տեսեք, դուք ասում եք, վերևների հետ մենք խոսում ենք, շփվում ենք, ինչով են բացատրում այսքան այս չարչարանքները մեզ համար պահված, որտեղ է պահված եւ ինչու է տրվում։ Որն է պատճառը։ Դա մեր մեջ է այդ մեղքը, թե դա ամբողջ աշխարհում է, մենք պարզապես մի փոքրիկ մասնիկն ենք աշխարհի։ Իսկ թումա դա միշտ է լինում այլի երկրագնդի վրա, դա երկրագնդի վրա լինում այ երկրից երկին միշտ մեկի հետ շնամանք լինում է։ Պարզապես ուժեղը պետք լինել, կայուն, զինվել, որպեսզի կարողանանք մենք մեզ օգնենք, որպեսզի աշխարհը տեսնի մենք միասնական ենք, աշխարհն էլ մեզ օգնի։ Ինչի մասին կուզեիք խոսեինք Նարինե այսօր, այս հարթակում ի՞նչ նոր բան ունեք էլ ասելու։ Որտեւ ամեն անգամ, երբ որ դուք գալիս եք այստեղ, ինչ որտեղ նոր բան ունեք։ Հա, կոնկրետ ես բոլորի համար հասանելի եմ, քանի որ բողոքներ եմ ստացել, որ Նարինեն չի պատասխանում, օգնականներն են պատասխանում, ինքը չի լինում տեղում, հիմա բոլորի համար հասանելի եմ, հեռախոսը պատասխանում եմ կոնկրետ ես։ Օգնում եմ տարբեր երկրներում, Ամերիկա լինի, Սան Ֆրանցիսկո լինի, Ռուսաստանա տարբեր պետություններին եմ օգնում։ Հիմնականը օնլայն տարբերակներն ա շատ-շատ, Երևան, քանի որ դեր այդ տոչքան չեմ վերցրել, ես եմ մոտենում կամ իրանք եմ մոտենում, հասանելի եմ ու տարբեր հարցերով, տարբեր խնդիրներով, լինի ամուսնական, լինի դժվարություն ընտանիքի հետ կապված, ամբողջովի գլոբալ ես կարողանում եմ օգնել, ամենօրյա օրը սկսվում ա իրանց հետ, վերջանում ա իրանց հետ։ Նարինե, եթե չօգնեք, ինչ կլինի ձեզ հետ։ Չէ, պետք ա օգնեմ, չէ, օգնում եմ։ Այդ էներգիան կա եւ դա վերևից տրվում է, որ դուք դա պետք է ծախսեք, եթե ոչ, ապա ինձ վերևից որ տարբեր ձևերով նախապատրաստած է, ես արդեն գիտեմ տարբեր մարդու խնդիր, ոնց պետք է օրը դուք արտանում եք հենց այդ տրամաբանության, որ պետք է այսօր ինչ-որ մեկին։ Հա, դիմողներ, եթե դիմողներ կոնկրետ լինում, դիմողներին օգնում եմ։ Իսկ եթե չեն լինում, ձեր օրը սովորականի նման է անցնում, թե բայց այդ ինչ այդ շնորը վերցրել եմ, տենց օր չի լինում, որ ազատ լինես, միշտ լինում է։ Ես քաղաքում տարբեր տոչկաներով պատտվում եմ օկնականների հետ ու բոլորին կարողանում եմ աջակցեմ, հասկանամ, ժամանակ ալինում եմ։ Դա ձեր ապրելակերպն է արդեն, որից դուք չեք կարող հետ կանգնել։ Հա, Երևանի մեջ տարբեր հասցեներով գնում եմ, թե իրանք էլ եմ մոտենում, ես էլ եմ մոտենում, միչև որ տարածքը վերցնեմ։ Իսկ երկրից, Հայաստանից դուրս արդեն օնլայն տարբերակն է, արդեն կապ եմ հաստատում իրանց հետ հեռախոսի միջոցով, բայց էլի նույնպես օգնում եմ, ինչի ստրված է հասկացնում եմ, որտեղից է տոչկան խնդիրը, լինի ազնական, լինի տանաջողությունը, հիվանդությունը, տարբեր հարցերով կարողանում եմ օգնել։ Անցած անգամ մեր հաղորդման ժամանակ դուք ասացիք, որ ապելությունը շատ-շատ է ավելացել մարդկանց մեջ եւ ապելությունը հիմնականը նեղ տեղերից է լինում, լայնության մեջ ապելություն չի կարա լինի, քանի որ ստեղ էլ մի քիչ գումարի տեսակետը պակաս է, գումարը այդքան չկա Հայաստանում, դրա համար ստեղ մի քիչ արդեն չարանում են մարդիկ, չարացած վիճակ է, բայց հիմնական ուրիշ պետություններում ինձ թվում է, եթե ամեն ինչ նորմալ է, ապելությունը որտեղից պիտի լինի։ Բայց պետք է ապելությունը հաղթահարել, լինել հանդուրժողական, իրար սիրել, զիջել, գալ համաձայնության, որովհետև մենք այլ տարբերակ չունենք, մենք շատ փոքր ազգ ենք։ Հա, մենք քիչ ենք եւ պետք է իրար հետևում մեջ կլինենք ու իրար հետևում կանգնենք։ Եթե մենք չկանգնենք, մեզ հաստատ ոչ ոք ուրիշ չի կանգնելով, չի օգնելով։ Մեզ նայում են նաև Արցախում։ Ինչ կասեք արցախցիներին, քանի որ դուք ինքներդ եք արմատներով այնտեղից, այնտեղ հարազատներ շատ ունեք, ինչ կասեք։ Ես ուզում եմ ասեմ, պետք չի առանց այդ էլ վիճակը շատ վատ է, պետք չի հացադուլ անել, պետք է այն ինչ էլ լինում է սնվել, ոտերի վրա ուժեղ կանգնել։ Այստեղ պահը հասկանում եմ, հա ճիշտ է, ուզում են երեխեք ունենան, բայց որ վիճակը այս ձև է, լավ է մի քիչ համբերեն։ Եթե այդ երեխան դու պիտի տանջես իրան, լավ է, լայնությունում ունենաս, դեռ չպլանավորես, որ այդ վիժումներն էլ չլինի։ Ամեն դեպքում չհուսահատվել։ Հա, չհուսահատվել, աստծո հույսով լինել, աստծո հույսով ու պայքարել։ Պայքարը եւ
միասնությունը մեզ կարծես թե հնարավորություն կտա դուրս գալու այս իրավիճակից։ Նարինե, շնորհակալություն եմ հայտնում, եթե ավելացնելու բան չունեք, այսօր այսքանով ավարտենք մեր հաղորդումը, հարկ լինելու դեպքում, եւ սովորաբար մեզ մոտ այդպես է, երբ որ դուք ասելիք եք ունենում, դուք արդեն այս տաղավարում եք լինելու։ Տեսնենք, երբ հարմար կգտնեք, երբ ասելիք կունենաք, մենք կրկին կհանդիպենք այս տաղավարում։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։